Himael, ayo coronavirus երկնային մանանայի նման թափվել անրանց գլխին։ Ես ասում եմ, որ այս ինչ լավ է այս կորոնավիրուսը, վերջապես մենք վերակենդանանալու, ասենք բացիլը, քաղաքական բացիլը վերակենդանանալու շանս ստացել, իրաց թվում է։ Եվ հիմա եկել են սովերից են խոսում, սոցիալական բունտերից են խոսում, այ ժողովուրդ ջան, ախր այդ սոցիալական բունտից որ խոսում եք, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որովհետև սոցիալական բունտը որ եղավ, մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ դառնալու, առաջին հերթին ձեր ապօրինի կառուցած դղյակները, ձեր բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Ուզում եք սոցիալական բունտ, հրահարեք սոցիալական բունտ, տենանք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու և ինչ դիրքով, որ շատ կարևոր է։ Այսօր խոսում են, ասում են, ընդդիմությանը ճնշում են, և բանը հարահավաքները արգելում են, մի նրբություն չեն բան արել, արձանագրել, այդ մեր հարահավաքներն էլ են արգելով այս նույն տրամաբանությամբ, հետո տեսանք ձեր արած հարահավաքը, կես միլիոն դոլար ծախսում եք, 200 հոգի մարդ եք կարում հավաքեք, կեսին է սպառնալով և այլն, և գալիս եք առանց դիմակների կանգնում եք, ասում եք, չկա կորոնավիրուս, հիմա թևածում է, հիմա էլ պետք է ասեն իշխանությունը կորոնավիրուսը կցել այն դիմության ջանը, որ հիվանդանան, չկարենան իշխանապողություն անեն։ Հիմա լամաչում են ասեն, որ կորոնավիրուսով բան են արել, հիվանդացել են ու հերթով հիվանդանում են։ Այ այդ ակցիայի մասնակիցները, որոնց մենք արգելված է, բայց հարահավաք կանենք, ես կան, բա որ մենք արինք հարահավաք, այդ դուք մեկ ձեկ էլ եք հարահավաքով եք վախեցնում, դուք եկեք մեզ փողով վախեցրեք, դուք եկեք վախեցրեք մեզ թալենելու ձեր կարողությամբ, դուք եկեք մեզ վախեցրեք ձեր կրթական ցենզով, այդ վախենալու բանը կլպիք, իրոք, դուք եկել եք մեզ հարահավաքով վախեցնում եք, այ քեզ բան, էստեղ են ասեք կանգնեցրեք ինքնաթիռը, իջնող կա։ Քրեական գործերի մասին, հիմա էլ ասում են, բա եթե այդ խուզարկությունը եղել ա փետրվարին, բա ինչի միջև հիմա պատշաճ քննություն չի արել, բա ես էլ եմ էտ ասում, ով ասում, որ այդ հարցը դուք եք տալիս, այդ հարցը ես եմ տալիս առաջին հերթին, և այդ հարցը պետք է պարզաբանվի, և այդ հարցը պարզաբանվել է, և այդ հարցի պարզաբանման արդյունքում է, որ նաև կայացվել են կոնկրետ որոշումներ, բայց ես տարի ու կես ասում եմ իրավապահ համակարգը պատշաճ ձևով չի քննում կոռուպցիոն և հարակից գործերը, բայց դրա մասին ենք ասում, քիչ հասկացա, կաշարքներ բաժանեն, երկրի կեսը սեփականաշնոր են, եմ մեկն էլ մի հոգի եկա են մեկի ընտանիքից, ասում է, ես եմ բանը, տղամարդը կուխնու սեղանի տակից դուրս չեմ գալիս, մի հատ էլ ուրիշները խորհուրդ է տալիս, ասում է, դուրս եկեք ֆեյսբուքից և հաղորդակցվեք իրականության հետ, այդ դու հլը կուխնուս դուրս արի, նոր ուրիշներին ֆեյսբուքից դուրս գալու խորհուրդ դուրս,